Վրա ծուղափար եկեղեցին աննախադեպ սկանդալի կենտրոնում համացանցում է հայտնվել երկրի թերևս ամենաազդեցիկ այդ կառույցի վերնախավի անձնական կյանքի մասին հազարավոր գաղտնի փաստաթղթեր։ Ըստ լրատվամիջոցների արտահոսքի հետևում ամենայն հավանականության կանգնած է պետական անվտանգության ծառայության նախկին աշխատակիցներից մեկը։ Սկանդալային նյութերի իսկությունը պաշտոնապես չի հաստատվել, բայց և ինչպես նշում է մամուլը, դրանց բովանդակությունը կասկածի տեղի չի տալիս։ Դուք ինձ երբեք չեք գտնի, զգուշացրել է արտահոսքի ենթադրյալ հեղինակը։ Այս հաղորդագրությունը նա կցել է հրապարակված փաստաթղթերին։ Եկեղեցին այսօր ոչ թե Աստծո տունն է, այլ անարականոց։ Ձեզ չի ուզում, որ պատրիարքությանը կառավարում է ռուսական խավարը։ Դուք հանդուրժում եք այդ ամենը հանուն ձեր բարեկեցության։ Այստեղ դուք կտեսնեք այդ աղետի ծավալները, որին ես հետևել եմ տարիներով, որպեսզի տա Աստված դուք արթնանաք և կազմականդեք այդ կարծր համակարգը, ասվում է անանուն անձի հաղորդագրությունում։ Փաստաթղթերը, որոնք ինչպես ենթադրվում է արտահոսել են պետական անվտանգության ծառայության կողմից, փաստում են, որ այդ գերատեսչությունը տարիներ շարունակ հետևել է Վրաստանի ամենակարող եկեղեցու առաջնորդների անձնական կյանքին, գաղտնազերծել հոգևոր սպասավորների և մայրապետերի միջև սեռական կապը, ընդունումներ կան եկեղեցականների կողմից մանկապղծության դեպքերի վերաբերյալ, նշված են երեխաների կոնկրետ անուններ և տվյալներ։ Շնացում խոսուն վերնագիրը կրող թղթապանակներից մեկում ներկայացված է վրաց բարձրաստիճան եկեղեցականների մի քանի տասնյական ձանձանուներ, որոնք կապեր ունեն Ռուսաստանի ռուսազդեցիկ պաշտոնյաների հետ, ինչպես նաև Ռուսաստանում վրաց հոգևոր վերնախավին պատկանող օրինական և ապօրինի բիզնեսները։ Նյութերում շրջանառվում է նաև Վրաստանի կաթողիկոս Իլիա II-ի անունը, նրա մասին մասնավորապես հաղորդվում է այն, ինչ վաղուց է տարածվել վրացական լրատվամիջոցներում։ Նա 1956-ից 60 թվականներին սովորել է Մոսկվայում, համագործակցել է ԿԳԲ-ի հետ։ Այդ փաստաթղթերում հիշատակվում է նաև եպիսկոպոս Վախթանգ Լիպարտելյանի անունով 2014 թվականին իբրև թե եկեղեցականներից կազմված գաղտնի խումբ է ստեղծել հակաարևմտյան քարոզչությունը իրականացնելու նպատակով։ Գաղտնալսման հեղինակների համոզմամբ Լիպարտելյանին համագործակցում է Ռուսաստանի ՖՍԲ-ի հետ։ Ինչ եկեղեցին լուր է տեղի ունեցածի վերաբերյալ խոսում են քաղաքական գործիչները։ Ռոդեսաց կոնկրետոլի պարտիեմի դա տելևիզիա։ Իշխանությունը պնդում է, որ արտահոսքը կազմակերպել է նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի գլխավորած ընդդիմադիր ազգային շարժում կուսակցության կողմից եկեղեցուն վարկաբեկելու նպատակով, հայտարել է իշխող ուժի առաջնորդ Իրակլի Կոբախիձեն։ Վրաց ուղափար եկեղեցու պատրիարքարանի հանրային կապերի հարցերով ծառայության ղեկավար Անդրեա Ջամգալիձեն է միայն համառոտ դարձել թեմային։ Շատ վատ կլինի, եթե պարզվի, որ տարածված տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը, Facebook-ում գրել է հոգևոր սպասավորը։ Ախալքալաքի միտրոպոլիտ Նիկոլոս Պաչուաշվիլին իր հերթին տեղի ունեցածը քրեական հանցագործություն է որակել, ոչ թե իր հոգևոր եղբայրների մասնակցությամբ մութ պատմությունները, այլ այդ ամենի մասին հանրությանը տեղեկացնելը։ Հոգևորականի խոսքերով արտահոսքի պատասխանատվությունը կրում է պետությունը։